Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը խորապես անհանգստացած է Լեռնային Ղարաբաղի շփման գծում ռազմական գործողությունների վերահսկմամբ։ Նախագահի մամուլի խոսնակ Դմիտրի Պեսկովի խոսքով Պուտինը հակամարտող կողմերին կոչ է անման հապաղ դադարեցնել կրակոցները և դրսևորել զսպվածություն։ Ռուսաստանի նախագահն ափսոսում է, որ իրավիճակը կրկին թեքվեց դեպի զինված հակամարտություն, չնայած ԵԱՀԿ Մինսկի խմբի ջանքերին։ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը Լեռնային Ղարաբաղում իրավիճակի սրման առնչությամբ հեռախոսազրույց է ունեցել Հայաստանի և Ադրբեջանի իր գործընկեր Էդվարդ Նալբանդյանի և Էլմար Մամեդյարովի հետ։ Սերգեյ Լավրովը երկու երկրների արտգործնախարարներին կոչ է արել ազդել իրավիճակի վրա բռնությունը դադարեցնելու համար։ Ռուսաստանն անցել է գործընկերների ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների հետ խորհրդակցությունների։ Ռուսաստանի արտգործնախարարությունը ուշադրությամբ ուսումնասիրում է Ղարաբաղյան հակամարտության գոտու իրավիճակը։ Մոսկվայում ծայրահեղ մտահոգությամբ են ընդունում Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում իրավիճակի սրման մասին հաղորդագրությունները։ Ռուսաստանի արտգործնախարարությունը զսպվածության և ռազմական բախումների հրատապ դադարեցման կոչ է անում կողմերին։ Հակամարտության գոտում իրավիճակն անհապաղ կայունացնելու համար Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն շտաբ հեռախոսային բանակցություններ է անցկացրել Հայաստանի և Ադրբեջանի պաշտպանության նախարարների հետ։ Տարածաշրջանը Ռուսաստանի պաշտպանության նախարարության ուշադրության կենտրոնում է։ Հայկու Հյասատրյան, Ժամ լրատվական։